Արցախում ադրբեջանական դիպուկահարի կրակոցից 55-ամյա տղամարդ է զոհվել Արցախում ադրբեջանական զինված ուժերի դիպուկահարի կրակոցից քաղաքացիական անձը զոհվել է։ Այս մասին news.am-ին հայտնեց ԱՀ ՆԳՆ ԱԻՊԾ مامուլի խոսնակ Հունանթ դեվոսյանը։ Նախնական տեղեկություններով այսօր հոկտեմբերի 9-ին 13-նած 15-ին Մարտակերտի շրջանային ոստիկանության բաժնից հայտնել են, որ Մարտակերտ քաղաքին հարակից Նռան Այգու ադրբեջանի զինված ուժերի դիպուկահարի կրակոցից մահացու վիրավորում է ստացել Մարտակերտ քաղաքի 1009 166 թվականին ծնված Արամ Տեփնանցը ասաց. «Դեպքի վայրում այս পাহին աշխատում են քնիչները, տեղեկատվությունը փոխանցվել է ռուս խաղաղապահներին»։ Քոչարյանը գրկին ռևանշի է ձգտում, բայց Ժողովուրդը դա թույլ չի տա։ Civic-ի տայմը ծրոցակիցն է Ազատամարտիկ, Ազատամարտիկների դաշինքի անդամ Վլադիմիր Արաքելյանը։ Պարոն Արաքելյան, Ռոբերտ Քոչարյանը, Սերգե Սարգսյանը մեկը մյուսին հերջ չտալով, ասուլիս ելույթներին ունանելու քննադատում ղորձող իշխանությանը Նիկոլ Փաշինյանին համարում Ալիևի գործընկերը։ Քոչարյանն իր ասուլիսում խոսում էր պլանավորված պարտության մասին։ Ինչ դիտարկումներ ունեք առհասարակ այս զարգացումների վերաբերյալ։ Առաջին դավաճանը իրենք են իրենք էլ տանուլ են տվել այս պատերազմը ասեմ ավելին պատերազմը հենց իրենք են հրահրել իրենք են բանակցել, վերել հասցրել այսօրվան հիմա ում են ինչի մեջ մեղադրում կգա ժամանակը ու կապացուցվի թե պատերազմն ով է հրահրել եւ ինչ ու ենք ապտվել այսինքն ոչ մի հիմք չկ չկա ընդդալու որ պայմանավորված պատերազմը եղել Իհարկե չկա ոչ ով եմ իշխանություն պատերազմ չի ուզում։ Իրանք են ձկուն ժամանակը եւ այդպես ձկերով հաստրեցին էսօրին իրենք էին ասում, որ հողերը կտան եւ արդեն սարկել ել բերել հաստրել են էսօրվան, որ պետք է տային ու հեղափոխությունից հետո յեղավ այս իրավիճակը։ Նիկոլա ոչ հողտվողը ոչ դավաճանն է, նա պարզապես ընկավ հարվածի տակ։ Նրանք պատերազմը հրահրել էին, ել հաստրել էին էսօրվան, այնպես որ հիմա Սերժիկն էլ Քոչարյանն էլ թող հայցնստեն դեղները։ Միևնույն է, ժողովուրդը նրանց մի օր պատժելու է։ Մ ասում է Ջաբրալից ոչ թե Շուշի ոչ մի խրամաթ չի փորվել։ Բա փորա էր բայ ժամանակին փորեի, ինչ ու չես փորել որ հիմա տենց հայտարարություններ էս անում թող մի հատ իրենց արածից խոսեն, եթե ասում են չի արվել, թող ասեն թե իրեն ժամանակին ինչի արվել, բայց ինչ ասեն, ինչ թվարկեն։ իրեն ժամանակ միայն թալանա եղել, թալանել կերել են այս երկիրը դրա համար էլ հասանք էս օրին իր բոլոր արած հայտարարությունները հանցագործության մասին հաղորդումներ են, դավաճանության մասին հաղորդումներ են։ Այսինքն պատերազմը հրահրեցին ամեն կարքի դավաճանություններ գործեցին Սյունիքի Հիմա լինեն ինչ որ խնդիր լուծում ու շուտով Պարսկրինի իրանց նպատակը չնայած ամենից *}\text{պարզը իրանց նպատակը մեկն է ժողովրդին երկիրը տանել ցնցումների Քոչարյանը հայտարարում է որ փողոցային պայքարըս սկսում ինչի կարող են հասնել այդ պիսով այդ շակալները ոչ մի բանiel չեն կարող հասնել գնացին ընտրությունների պարտվեցին դուսե կան փողոց հետևներից մարտը գնաց հիմալ իրանց լսող չկա դրա համարել են ցնցումների մեջ թե բա փողոցային պայքարենք սկսում բայց դուրս եկեք եւ կտեսնեք թե քանի հոգի մարտ կգա դեր յետևից բայց ժողովուրդը իրենց դա թույլ չի տա ղարդախություն Ղազախստանի քաղաքացուն 6 մեքենա էր վաճառել վերցրել 72200 դոլարը բայց մեքենաները չեր տվել Սեպտեմբերի 28 28-ին ռազմականության Erebonu բաժնի քրիական հետախույզները օպերատիվ տվյալներ են ստացել, որ մի տղամարդ Ղազախստանի հանրապետության մի քաղաքացու վաճառել է 6 մեքենա դրանք հետագայում Ղազախստան տեղափոխելու պայմանով եւ ստացել է 72200 դոլար։ Տղամարդը չեր կատարել պայմանավորվածությունը եւ խաբեությամբ հապշտակել էր գումարը։ Ռազմականությունից news.tm-ին հայտնում են, որ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ բարձվել է տղամարդու ինքնությունը, 26-ամյա երիտասարդը ավտոմեքենաները գրանցել էր parallel isq menatsadze tegaphoxel yev taktsnumern u barashyanum gtnvogh avtokayanataegyum Տողյուրից ընթում vælə հաղորդում դեպքի արդի փառուցվել է քրյական գործ։ Երեբունի քրյական հետախույզների եւ համայնքային ոստիկանների ձեռնարկված համատեղ միջոցառումների շնորհիվ հոկտեմբերի 7-ին ժամը 16:30-ին 26-ամյա երիտասարդը հայտնաբերվել է Սասունցի Դավիթ փողոցում եւ Բերմանի ենթարկվել ոստիկանության Երեբունու բաժին։ Ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ բաժինը ներկայացել նաեւ նրա ազգանը։ Նրանք ներկայացվել են նախաքանոնական մարմին եւ ձերխակալվել։ Ձեռնարկվում են միջոցառում